Եթե ձեզ հետաքրքրում է հայկական շոու բիզնեսի հայելու հակառակ կողմը, առաջարկում ենք միասին բացահայտումներ անել փոփ-արտի տաղավարում։ Այսօրվա մեր հյուրն այն հայտնիներից է, ով 16 տարեկանում Արտաշատից տեղափոխվելով Երևան, որոշեց իր գործունեությունը սկսել երաշտական ասպարեզում։ Սկսելով իր գործունեությունը նրանից ավելի քան 12 տարի պահանջվեց, որպեսզի վայելի մեծ մասսայականություն ու ճանաչում ձեռք բերի հանրության լայն շրջանի կողմից։ Ավարտելով Երգիպետական թատրոնը վերջինս սկսեց իր գործունեությունը 6-8 չափի երաժշտություն երգելով, պատճառը, ինչպես ինքն է նշում, բավարար գումար վաստակելն էր։ Այսօրվա մեր հյուրը երգչուհի Անետ Աղաբեկյանն է։ Ողջույն Անետ, շնորհակալ ենք, որ ընդունել եք մեր հաղորդմանը մասնակցելու հրավերը։ Ողջույն, ես եմ շնորհակալ։ Զրույցը ցանկանում եմ սկսել ձեր գործունեությունից։ Ամիսներ առաջ համացանցը ողողվեց ձեր նոր cover տարբերակով, խոսքս Արմեն Շիկի «Սերս քո անունով» երգի մասին է։ Այն YouTube-ում գրանցել է 4 միլիոնից ավել դիտում, ինչը Հայաստանի համար կարծես թե մեծ ցուցանիշ է։ Հետաքրքիր է Անետ, ինչպես ընտրեցիք հենց այս երգը եւ արդյոք սպասում եք, որ կգրանցեք հենց այս արդյունքը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ի սկզբանե երգը ընտրված էր, որ ես cover անեի այդ երգը, բայց որ նման ցուցանիշ ունենար YouTube-ում եւ համացանցում եւ մարդկանց կողմից այսպիսի արձագանք անկեղծ չէի սպասում։ Մի քանի ամիս առաջ երգը իմ լավ ընկեր Էդգար Հայրապետյանի հետ որոշեցինք, որ կյանքի կոչենք, նորովի, այսինքն cover անենք։ Շնորհակալություն Արմեն Չիկին թույլատրելու համար եւ ասեմ, որ երգը իսկապես սիրվեց հանրության կողմից, շատ սիրվեց, քանի որ ստացել եմ գլխապտույտ նամակներ, չգիտեմ, մարդկանց կողմից ջերմ ու բարի խոսքեր, ուզում եմ շնորհակալություն հայտնել յուրաքանչյուրին, քանի որ կարծում եմ ցանկացած երգչի, արտիստի կյանքում շատ կարևոր դեր ունի հանդիսատեսի սերը եւ գնահատված լինելը առհասարակ։ Նաև տվյալ երգի cover տարբերակը ներկայացնելը որոշակի առումով կարծես թե ռիսկային էր, որովհետև տարիներ առաջ, երբ Արմենչիկը ներկայացրեց այս երգը, հասարակության այն հատվածի համար, որին որ հոգեհարազատ էր այդ ոճը, սիրվեց բավական։ Եվ այս դեպքում էլ այսօր տարիներ հետո նորովի այն ներկայացնելը կարծում եմ մի փոքր-ինչ ռիսկային էր, եւ եթե խոսենք ոճից, ապա տեսեք, այն մի ոճում է, որը որ շատ հաճախ քննադատվում է։ Ձեր դեպքում արդյոք վախ չկար, որքան էլ որ դուք նորովի այն ներկայացրեցիք, բայց ամեն դեպքում վախ չկար, որ կքննադատվեիք։ Մի փոքր վախ կար, որովհետև երգը տարիներ առաջ իսկապես շատ սիրվել է հրաշալի երգչի կողմից, Արմենչիկը շատ հրաշալի երգիչ է եւ երգը իսկապես սիրվել է հանրության կողմից։ Ես փորձել եմ նորովի, ներկայացնել հանրությանը եւ շնորհակալ եմ, որ դա ընդունվեց։ Իսկ քննադատվելու վախը կար։ Իհարկե կար, բայց նորից եմ ասում, ուրախ եմ, որ հանդիսատեսը ընդունեց, ընկալեց ինձ, ինչպեսին որ ես կայի։ Անետ, խոսելով ձեր գործունեությունից մի փոքր հետ գնանք, վստահ եմ հեռուստադիտողներին կհետաքրքրի, թե ինչպես եք սկսել այս ամենը։ Տեղյակ ենք, որ դուք ծնունդով Արտաշատից եք եւ 16 տարեկանում նոր տեղափոխվել եք Երևան եւ կարծես թե տեղափոխվելով նոր կյանք եք սկսել։ Հետաքրքիր է, արդյոք դժվարությամբ է ձեզ տրվել այս ոլորտ մտնելը, ինչ դժվարությունների եք առհասարակ հանդիպել, որովհետև բոլորս էլ տեղյակ ենք, որ շատ դժվար է հայտնվել մի վայրում, շոու բիզնես ասվածի մասին է խոսքը, որտեղ դու չկաս եւ որտեղ շատ փշոտ ճանապարհ է ձեզ սպասում։ Այս դեպքում ձեր պարագայում ինչպես էր։ Մանկուց նախ ասեմ, երազել եմ երգչուհի դառնամ, ես այն երևի եզակիներից եմ, որ դեռ 5 տարեկանից, այսինքն սկսած մանկապարտեզից, չնայած եթե չստեմ, դեռ նոր, երբ որ նոր էի ծնվել, մայրիկս է պատմում, ես ունեմ պատմություն, միշտ լաց եմ եղել, չեմ քնել, մայրիկս, քանի որ շատ լավ երգում է, փորձել է երգել, երգով ինձ քնեցնել եւ
ինձ համար նույնիսկ երգ է, հա, օրորոցային երգ է հորինել եւ ես այդ երգը դարձել է իմ քնելու, հա։ Շատ հետաքրքիր։ Հա, այդպես ունեմ պատմություն, այդտեղից սկսված մինչև մանկապարտեզ դպրոցական տարիքում, այսինքն փոքր ժամանակվանից միշտ կանգնում էի հայլու առաջ, սաները վերցնում էի, այն ժամանակ միկրոֆոն դե բնականաբար սաներով միշտ երգում էի ու ինձ պատկերացնում էի բեմում։ Եվ քանի որ նպատակասլաց մարդ եմ, դպրոցն ավարտելուն պես եկա ընդունվեցի Երգի պետական թատրոն։ Միայնակ տեղափոխվեցիք։ Այո, միայնակ տեղափոխվեցի, մեկ ամսով տեղափոխվեցի, ծնողներս իհարկե դեմ էին, բայց ասեցին, որ անպայման ինձ կմիանան, քանի որ ինձ թույլ չէին տա, ես մենակ աղջիկ այ Երևանում բնակվեմ, մեկ ամիս ապրելուց հետո ընտանիքով տեղափոխվեցինք Երևան։ Այսինքն հենց երգչուհի դառնալու միտքը նպատակը ձեզ բերեց Երևան։ Այո, կարելի է ասել այդպես, քանի որ Արտաշատից Երևան, հա, դժվարությամբ մեկ ամիս եղել է, որ գնացել եկել եմ, ու դժվարությամբ էի գնում գալիս, քանի որ երեկոյան էր վերջանում դասերը, մի խոսքով դժվար էր շատ։ Ես կարծում եմ ճիշտ որոշում կայացրեցի, Երևան տեղափոխվեցի, այստեղ քանի որ ավելի ամեն ինչ հասանելի է, շուտ կարողանում ես, հա, տեղից տեղ տեղափոխվել այդպես։ Եվ ընդունվեցիք Երգի պետական թատրոն, դուք այնտեղ ստացել եք ձեր երաժշտական կրթությունը եւ մեկ անգամ խոսելով գեղարվեստական ղեկավար Արտուր Գրիգորյանի մասին նշել եք, որ նա իսկապես լավ պրոֆեսիոնալ մասնագետներ է կրթում եւ դրանից հետո Երգի պետական թատրոնից հետո թե ով որ ուղղվածությամբ կշարունակի, դա արդեն յուրաքանչյուրի անհատական որոշումն է։ Ձեր դեպքում Անետ դուք բոլորովին այլ ուղղվածությամբ գնացիք, այսինքն հեռու մնացիք այն ոճից, այն կրթությունից, որը որ տալիս է Երգի պետական թատրոնը, խոսքը ոճի մասին է, որը որ դուք ներկայանում եք, շատ հաճախ դրան ռաբիզ են անվանում, խոսքը 6-8 չափի երաժշտության մասին է։ Հետաքրքիր է ինչու որոշեցիք տվյալ ուղղվածությամբ շարժվել։ Նախ ասեմ, Երգի պետական թատրոնում ստացել եմ ջազ կրթություն, ավարտել եմ ջազ վոկալ բաժինը եւ այո, եւս մեկ անգամ կասեմ, շնորհակալություն Արտուր Գրիգորյանին, քանի որ իսկապես կրթում է շատ լավ սաներ, այսինքն այնտեղից ով որ դուրս է գալիս, ստանում է լավ կրթություն։ Ես տարիներ առաջ այդտեղ սովորելով, հա, Երգի պետական թատրոնում երգել եմ շատ համաշխարհային աստղերի երգեր, ճանաչված երգիչների երգեր, ստացել եմ շատ լուրջ գովեստի խոսքեր, հա, ավարտելուց հետո մի քանի տարի ունեցել եմ բենդ, որոնց հետ միասին ռեստորանային համալիրներում աշխատել եմ բենդիս հետ միասին եւ երգել եմ այդ հիթային, հա, աշխարհահռչակ երգերը։ Ունեցա ձայնալարերի խնդիր, քանի որ հա ինձ կհասկանան այն մարդիկ, ովքեր որ ամեն օր աշխատում են 40 րոպե սեթ, այսինքն օրվա մեջ 3-4 սեթ պետք է երգես 40 րոպեով եւ դա ցանկացած արտիստ հենց հիմա իմ ասածը կփաստի, որ դժվար է երգչի համար ամեն օր։ Ես ունեցա ձայնալարերի շատ լուրջ խնդիր եւ հոգնել էր, այսինքն հոգնել է, ել չէի կարողանում երգել, իհարկե հոգեհարազատ է շատ այդ երաժշտությունը, հիմա էլի չեմ դադարում երգել եւ քավերներ եմ անում, ես ինքս ինձ համար ցանկացած միջոցառման ժամանակ ունեմ իմ ցանկի մեջ շատ հայտնի երգեր, բայց մեր Հայաստանում կարծում եմ ավելի շուտ ընկալվում է եւ հարսանիքներին, հա, ավելի շատ մարդկանց, այսպես ասեմ, պարացնում է մի փոքր փոփ երաժշտությունը, չնայած դուք դա համարում եք ռաբիս, չգիտեմ ինչու։ Ես դա չեմ համարում ռաբիս, ես խոսքից մեջ նշեցի, որ շատերն են դա համարում ռաբիս, բայց ես ինքս հասկանում եմ, որ դրանք անվանում են 6-8 չափի երաժշտություն։ Եվ շատերը, ներողություն, շատերը գնում են դեպի այդ երաժշտություն գումարի պատճառով, չունենալով այլընտրանք։ Հետաքրքիր է ձեր դեպքում այդ այլընտրանքը չկար։
Իմ դեպքում այո չկար, քանի որ ես եկել էի Արտաշատից եւ մենակ աղջիկ, որին որ հարկավոր է աշխատանք, գումար, որպեսզի կարողանա ապրել։ Եվ ես ինձ թվում է ուրիշ տարբերակ չէի կարող ընտրեի այն ճանապարհը, որ կարողանայի գոյատևել, հա, իսկ այն երաժշտությունը, որ ես մատուցում էի ամեն օր եւ 10 հոգի կամ 20 հոգի ինձ ծափահարում էին, ես ստանում էի շատ չնչին գումար, որպես աղջիկ, հա, քեզ չի կարող գոհացնել, բավարարել, այո։ Եվ ես ինչու՞ չէ, ընտրեցի այն երաժշտությունը, ինչ որ ես եմ անում հիմա ներկապահիս, եւ այսպես ասեմ, 10 անգամ ավել գումար եմ աշխատում եւ կարողանում եմ ապրել։ Իրականում ձեր տեսակետը պարզ է եւ շատ երգիչներից ենք լսում այս կարծիքը, որովհետեւ նրանք ինչպես դուք, հա, ներկայացնելով բարձր ավելի ժանրի ստեղծագործություններ, չեն հրավիրվում, չեն նրանց դիմում, որովհետև այսօր, ինչպես քիչ առաջ էլ նշեցիք հարսանիքների, եւ կարծես թե պահանջարկը այլ է։ Եվ շատ ժամանակ մարդիկ պահանջում են դա, սակայն բողոքում են, թե ինչու է տիրում անորակ երաժշտություն։ Ի վերջո, ես ուզում եմ հասկանալ հարսանիքներին, ռեստորանային ցանկացած առիթի, որ գնում ենք, ջազի տակ են մարդիկ ապրում։ Խոսքը ջազի մասին չէ, շատ դեպքերում մարդիկ հենց իրենց cover-ներով կամ չգիտեմ հայկական ժողովրդական հին երգերը վերափոխում են եւ ես ունեմ իմ ցանկում հայկական ժողովրդական երգեր եւ նայում եմ երգում եմ ժողովրդական երգեր եւ համաշխարհային շատ ճանաչում ունեցող մարդկանց իթեր ուզում եմ ասել իսկ ռեստորանում իմ կարծիքն է հա ռեստորանում կարծում եմ պետք է ապրել 6-8-ի տակ Եթե ոչ 6-8, ինչի տակ ապրեն, ջազի տակ։ Այս պարագայում մենք անձամբ որևէ երաժշտական չափ չենք քննադատում, սակայն այն մարդիկ, ովքեր որ այդ արվեստի մեջ են, շատ ժամանակ նշում են, որ այսօր տիրում է անորակ երաժշտություն, սակայն երբ այս ամենին նայում ենք հակառակ թե բևեռից, կարծես թե մարդիկ են պահանջում անորակ երաժշտություն եւ հետո բողոքում են, թե ինչու է տիրում ճակերտավոր ասեմ, ես անորակ երաժշտություն դա նրանց խոսքն եմ ասում ցիտում, թե ինչու են տիրում անորակություն։ Գիտեք, ես հանդիպել եմ բազմիցս մարդկանց, որ այդ ձեր ասած, հա, որ անորակ երաժշտություն է, ինչպես կարելի է լսել այդպիսի երաժշտություն, անկեղծ եմ ասում, ու լսել եմ նույնիսկ իր մեքենայի մեջ, որ կա այդ երգերը։ Չգիտեմ, ամեն ինչ հետաքրքրված է, գիտի ինչ անում, որտեղ է գնում ու այդպես շարունակ։ Այսինքն իմ կարծիքով պետք չի ամեն մարդու այդ ասածին ականջ դնել, պետք է անել այն ինչ որ դու ես ցանկանում։ Բայց անետ եկեք համաձայնվեք, որ դուք ինքներդ էլ քիչ առաջ նշեցիք, որ այո դուք բենդով ներկայացնում եք եւ իրականում դա շատ գովել է կենթանի ձայնով եւ շատ կարելի ասել այսօր բացառություն է, հա, կենթանի ձայնով 40 րոպե երգել ինչ որ միջոցառման ժամանակ։ Ասեմ, որ ունեցել եմ մենահամերգ ու մենահամերգիս ընթացքում 2 ժամ տևողության ընթացքում երգել եմ միայն կենթանի։ Ինձ կհասկանան այն մարդիկ, որոնք իսկապես գիտեն դա ինչ է։ Շատ քիչ են կարծում եմ այդ։ Իհարկե, իսկ մեր ասպարեզում ես ինձ թվում է արդեն հասել եմ, հա, կարելի ասել որոշակի աստիճանի, որ կարող եմ վստահաբար դա ասել, որ անկեղծ մեր ասպարեզում շատ քիչ մարդ կգտնես, որ կենթանի կարողանում է երգել։ Ես գովեստի խոսքեր չեմ ուզում ասել իմ հասցեին, քանի որ հանդիսատեսը պետք է միայն դա վկայի։ Ես համերգիս ընթացքում երգել եմ 2 ժամ լայվ եւ երգել եմ նաեւ աշխարհահռչակ շատ գեղեցիկ կատարումներ, դրա հետ մեկտեղ նաեւ միասին ապրել եմ։ Այո, 6-8 եմ երգել մեր ժողովրդական բուսանական շատ լավ երգերից եւ այսինքն իմ կարծիքով ցանկացած երգիչ կարող է իրեն պատկերացնել, եթե իհարկե պատկերացնում է, եւ երգել ժողովրդական, եւ երգել էստրադային, եւ ջազ, ինչու՞ չէ։ Չգիտեմ, արդեն կարծում եմ ամեն մարդ
հա, ինքը յուրովի պետք է հասկանա իրան ինչն է հոգեհարազատ։ Շատ լավ։ Անետ նշեմ, որ դուք 12 տարուց ավել է ինչ այս ասպարեզում եք եւ 12 տարուց ավել է երգում եք։ Հատկանշական է, որ դուք անընդհատ ինչ որ գործ եք անում։ Դա երևում է։ Նոր cover-ներ, նոր տեսահոլովակներ ու ակտիվ եք աշխատում տվյալ ոլորտում, ինչը տեսահոլովակների հետ կապված չենք կարող ասել շատերի մասին, որովհետեւ կան կարծիքներ, որ տեսահոլովակը անտեղի է, չի երկարացնում, երկի կյանք ավելորդ գումարի վատնում է եւ այլն եւ այլն։ Նախ ուզում եմ խոսենք ձեր բարագայում ինչպես է։ Արդյոք տեսահոլովակները ինքնանպատակ են, թե այնուամենայնիվ դուք կարծում եք, որ տեսահոլովակը երկարացնում է երկի կյանքը։ Տեսեք, կարծում եմ ցանկացած երգ պետք է ունենա տեսահոլովակ, իմ կարծիքով։ Իհարկե լավ երգ։ Ես ինչու եմ այդ ուղին, հա, ուղիով գնում, ունեցել եմ իմ կյանքում շատ երգեր, ոնց իսկապես պետք է տեսահոլովակ նկարահանվեր եւ նկարահանել։ Եվ ունեմ երգեր, որ ուղղակի նկարով տեղադրել եմ YouTube համացանց։ Գիտեք, կարծում եմ այդ երգչի ցանկությունից, հա, եւ հա գրպանի պարունակությունից, թե թույլ է տալիս նկարահանել տեսահոլովակ, թե ոչ։ Դուք նշում եք, որ դուք բավական թանկարժեք տեսահոլովակներ եք նկարահանում, եւ նույնիսկ նշել եք, որ ձեր առաջին տեսահոլովակի արժողությունը $15,000 է արժեցել։ Ինչ լավ տեղեկացված եք։ Այո։ Այո, դա տարիներ առաջ էր, երբ որ ես նոր էի սկսել իմ գործունեությունը, իմ երկրորդ տեսահոլովակներ, այո, $15,000 գումար եմ ծախսել, թեպետ կարծում եմ, որ չգիտեմ, չարժեր, հա, ծախսել այդքան, քանի որ ես նոր էի այս ասպարեզում, իսկ ճանաչման համար հա միայն տեսահոլովակը չի, երգը պետք է շատ լավ երգ լինի, թեպետ երգս շատ սիրվել էր հանրության կողմից, բայց ինքը մի փոքր դաժան սիրո մասին էր, այսինքն որ ինձ այդ երգով կանչեին ինչ որ միտեղ ես երգեի, որպես այդպեսին չեղավ։ Ես շատ տխրեցի, բայց անցավ այդ տարիները արդեն, երկրորդ անգամ էլ նման սխալ չեմ կրկնում։ Եվ խոսելով երգերից ու տեսահոլովակներից, Անետ, մի բան ենք փաստել, որ չնայած նրան, որ դուք այսքան տարիներ աշխատում եք, սակայն մեծ մասսայականություն վայելեցիք այս տարվա սկզբին, երբ ներկայացրեցիք Էլուր երգն ու դրա վրա նկարահանված տեսահոլովակը։ Ինչ եք կարծում, ինչով էր դա պայմանավորված։ Երգի հաջողություններ, թե այնուամենայնիվ այս տարիների ընթացքում դուք նոր կարողացաք գտնել այն ճիշտ ուղին, որը ավելի ձեզ հայտնիություն կբերի։ Նախ ասեմ, ցանկացած երգչի կյանքում, հա, լինում է մի երգ, որ իրեն ըստ այցեքարտն է համարվում, ինչպես տեսնում եք, ես զերծ չմնացի եւ ասեմ ինչպես ստեղծվեց այդ երգը, հա, նախ ասեմ երաժշտության հեղինակը ես եմ եւ իմ լավ ընկեր գործիքավորող Վարուժը Դիլբարյան, միասին մի օր ստուդիայում այդպես ստացվեց, որոշեցինք երգ գրել, հա, եւ ստացանք Էլուրը, խոսքերը գրեց Հարություն Հարությունյանը, իմ լավ ընկեր եւ նաեւ իմ մենեջեր, ով միշտ իմ կողքին է, օգնում է, բոլորը արդեն գիտեն իր մասին։ Վարուժը արեց գործիքավորումը, Վարուժի հետ միասին վերանայեցինք, մի խոսքով թերություններ կար, շտկեցինք, երգը ստացանք, բայց նայեք, երգի առաջին նոտան լսելուց հետո միանգամից հասկացա, որ այդ երգը հիթ է դառնալու։ Այսպիսի զգացողություն կար։ Եվ նաև հիմա կարծում եմ, որ դա այո իմ այցեքարտն է, քանի որ ունեմ շատ երգեր, բայց որտեղ որ գնում եմ, հա, փոքր երեխաները նույնիսկ այդ երգը միանգամից երգում են, շատ ստանում եմ նամակներ, Instagram-ում մայրիկները իրանց փոքրիկ բալիկներին ուղարկում են ու ասում են, որ Անետ ջան, այս երգի տակ է իմ երեխան միայն պարում, ուրախանում, այդպես շատ շոյված եմ եւ հաճելի է, ինչու՞ չէ։
Անե, տեսեք, նշեցինք, որ հենց այս երգով դուք հայտնի դարձաք, առավել մեծ մասսայականություն վայելեցիք, եւ հետաքրքիր է դուք արդեն 12 տարի է աշխատում եք, բայց այս ընթացքում արդյոք եղել են հիասթափություններ, որ գուցե միևնույն է, այն մի բան այն չէ ձեզ մոտ, որ չեք վայելում այն մասսայականությունը, որը որ պետք է ցանկացած երգչին կամ երգչուհուն։ Դուք աշխատում եք, քավերներ եք ներկայացնում, տեսահոլովակներ եք ներկայացնում, բայց միևնույն է, հաջողությունը կարծես թե ձեզ դեռ այդքան էլ չէր այցելում։ Համակարծիք եմ ձեր ասացի հետ, քանի որ ցանկացած երգչի կարիերայում չգիտեմ ոնց ճիշտ ասեմ, որ ճիշտ լինի, հա, ցանկացած երգիչ ուզում է որ միանգամից բում անի, հա, այսպես ասեմ։ Եթե ոչ միանգամից, ապա գոնե 1 տարի հետո կամ մի քանի ամիս հետո ձեր դեպքում կարծես թե այդ տարիները շատ են։ Արված գործը երբ որ գնահատված է լինում, կարծում եմ շատ հաճելի է, բայց երբ տարիներ շարունակ աշխատում ես եւ ոչինչ դրա փոխարեն չես ստանում, բնականաբար հաճելի չէ։ Ես այո, այն մարդկանցից եմ, որ եղել է իմ կյանքում նաև նման հիասթափություն, քանի որ շատ լուրջ աշխատանքներ եմ արել, հա, մեծ process է տեղի ունեցել, գործիքավորում, երգի խոսքեր, երգ ստեղծել շատ դժվար է, դա։ Եվ ի վերջո գումար եք ծախսել, փոխադարձը կարծես թե չեք ստացել։ Շատ մեծ գումարներ եմ ծախսել, այո, եւ փոխադարձ ոչինչ չեմ ստացել։ Բայց իմ կյանքում հանդիպեց մի մարդ, դա Հարութն է, Հարությունյան, իմ լավ ընկեր, ինչպես նշեցի, որ այսպես փոխեց իմ կյանքում ամեն ինչ։ Իսկ այդ հիասթափության ժամանակ եղել է պահ, որ մտածել եք գուցե երգչուհին չէր, որ դուք պետք է ընտրեիք, երգչուհու աշխատանքը։ Չէ, այդպես երբեք չի եղել, քանի որ ես ինքս պայքարող տեսակ եմ ու կարծում եմ ամեն ինչ կյանքում այնպես չի, որ պետք է իդեալական լինի, պետք է լինի նաև հիասթափություն, որ կարողանաս այդ հիասթափությունը քեզ ստիպի եւս մեկ անգամ հա բարձրանաս կամ քայլանես դեպի բարձրունքի։ Երբ որ իդեալական ամեն ինչ լինի, հա, ինձ թվում է գեղեցիկ, պետք է անձրև գա, հետո անձրևից հետո արև լինի, որ կարողանաս, հա, այդպես։ Շատ լավ։ Նետ եւ խոսենք մեր ձեր եւ մեր բոլորիս հայերիս համար ամենածանր ժամանակաշրջանից, խոսքս անցած տարվա մասին է 44 օրյա պատերազմի մասնակից էր նաև ձեր եղբայրը։ Ձեր կյանքի ամենաբարդ փուլն էր, մեկ անգամ խոսել եք այս մասին, քանի որ անգամ 1 րոպե չէիք կարողանում կապ հաստատել ձեր եղբոր հետ։ Եկեք տեղափոխվենք այդ շրջան եւ մի փոքր խոսեք, թե ինչ զգացողություններ ունեիք եւ արդեն վերադարձից հետո պատմեք։ Ոյ, ներողություն եմ խնդրում, այո, այդ թեման ինձ համար շատ ցավալի է, քանի որ մենք մեր ազգով ապրեցինք շատ կներեք շատ ծանր ժամանակաշրջան եւ այո, խոսել եմ, քանի որ եղբայրս գտնվում էր ժամկետային զինծառայող էր, գտնվում էր թեժ մարտերին ժամանակ, թեժ մարտերում եւ ես իսկապես հնարավորություն չունեի խոսել իր հետ։ Եղավ մի պահ, որ եղբայրը զանգահարեց եւ ասեց շրջափակման մեջ եմ հայտնվել ու մենակ ինձ էր ասում, դա։ Ես տանը իհարկե չկարողացա դուրս գալ, որ մայրս ընտանիքիս մնացյալ անդամները չտեսնեին։ Անկեղծ այդ ընթացքում մենակ կարողացել եմ ասել, խնդրում եմ քեզ, որպեսզի խոստանաս ինձ, որ հետ կգաս։ Իհարկե ասեմ ամբողջ ընթացքում աղոթքներով եմ անցկացրել, ամեն վարքյան աղոթում էի, քանի որ միակ հույսս Աստված էր։ Իմ ընտանիքն էլ շատ աստվածապաշտ մարդիկ են, անընդհատ աղոթում էինք եւ այդ ընթացքում անցավ 2 օր եւ եղբայրս ասաց, որ դուրս եմ եկել այդ դաժանի, հա, շրջափակումից։ Հետո երբ որ հրադադար էր, եղբայրս ասաց, որ
ես այդ ամբողջ ընթացքում զանգահարում էի եղբորս եւ ասում էի, որ ես քեզ խոստանում եմ, որ դու տուն ես գալու, անկեղծ դա երազանք էր դարձել, արդեն չեմ կարող բացատրել, թե մայրս ինչ վիճակում էր, ընտանիքիս բոլոր անդամները, նույնիսկ մի պահ աղոթներից մեջ ասել եմ Աստված ջան, խնդրում եմ, իմ կյանքը վերցրու, թող միայն եղբայրս հետ գար, որ չեք պատկերացնի ինչ ծանր վիճակում եմ հայտնվել։ Նույնիսկ երգ գրեցի աղբորս հետ կապված, իմ զինվոր եղբայր, խնդրում եմ Աստծուն, որ գաս տուն, Հարութն էլ այդ մտքերս, բառերս շատ գեղեցիկ կերպով կարողացավ լուսաբանել։ Մի խոսքով ամենադաժան պահն եմ ասում, որ եկավ այն պահը, երբ որ ցավոք սրտի մենք կորցեցինք շատ հերոս տղաներ, որ մինչև այսօր չի մոռացվի երբեք, իհարկե շնորհակալ ենք եւ պարտական ենք իրենց, որտեվ իրենց շնորհիվ մենք այսօր ապրում ենք։ Հրադադարից 30 րոպե հետո ես զանգահարում եմ եղբորս, որ ասեմ ամեն ինչ վերջացած է, եղբայրս վերջ, եւ եղբայրս չի պատասխանում 3 ժամ հետո զանգում է ինձ եւ իմանում եմ, որ կես ժամ հետո փորձել են ռմբակոծել այդ տեղը, որ իրենք թաքնված էին։ Այ ռմբակոծությունից հետո պատկերացրեք եղբայրս ասում է, որ 5 սանտիմետր շեղ են կրակել, եթե այսինքն ճիշտ նշանակետով հա կրակեին, մենք այսինքն թիմը չեր լինի ու չեք պատկերացնում իմ վիճակը, ես չգիտեմ, վերակենդանացել եմ կարելի ասել, որովհետև չեմ ցանկանա որևիցե մեկին այդ ապրումները ապրի։ Ինձ կհասկանան այն մարդիկ, որոնք որ տվյալ կետում ունեցել են զինվոր, լսել եմ շատ մարդիկ, որ հա խոսել են, ցավը կիսել են, բայց ինձ կհասկանան ավելի շատ այն մարդիկ, որոնք ունեցել են զինվոր տվյալ պատերազմի ընթացքում։ Այդպես եղբայրս փրկվեց եւ Փառք Աստծո վերադարձավ մեր աղոթքների, իհարկե ոչ միայն, գիտեմ, ազգովի աղոթում էինք ամեն մի զինվորի համար։ Այն պահը, երբ դուք հնարավորություն ունեցաք կրկին նրան գրկելու։ Ոյ, ձեր ապրումները ինչպիսին էին։ Ապրումներս անբացատրելի։ Սպասում էի կենտրոնական հավաքակայանում եղբորս։ Զինվորները գալիս էին, զինվորների մեջ փնտրում էի դեռ նույն համազգեստով են, դժվարանում ես սրտի թրթիռով սպասում էի եղբորս եւ ամբողջի մեջ նախ ասեմ այդ ընթացքում լաց էի լինում ու շատ մարդիկ կանգնած sense նայում են, որովհետեւ անբացատրելի զգացում էր, դա ինձ համար դարձել էր փափակ անկեղծ տեսնել իրեն, գրկել իրեն, չէի հավատում, որ կգա այդ օրը։ Երբ որ տեսա ամբողջի մեջ եղբորս, շատ արագ վազեցի, նույնիսկ տեսանյութ կար, որ նկարել էինք, հրապարակել էինք սոցկայքեր եւ շատ լուրջ մեծ դիտումներ էր ունեցել ու գրում էին անդադ, որ այնքան զգացմունքային էր այդ ամեն ինչը, բոլորս հուզվել ենք, անհնար էր, հա, չհուզվել։ Եղբորս գրկեցի, եղբայրս իհարկե շոկի մեջ էր, որտեվ միջև վերջի վարկյանը չէր հավատում, որ գալու է, տուն է գալու։ Եղբորս գրկեցի եւ գիտեք ինձ զգացում էր, որ կարծես նորից ծնված լինեի ես անկեղծ։ Կարծես, քանի որ ես եմ եղբորս մեծացրել, կարծես իմ որդին լինի եղբայրս, միշտ այդպես է մեր հարաբերություն, քույր եղբայր հարաբերություն չի, ոնց որ իմ տղան լինի, հա։ Չգիտեմ, Աստծուն շնորհակալ եմ շատ, որ ես ունեցա այդ հնարավորությունը եւս մեկ անգամ գրկելու ու հիմա գիտակցում եմ ինչքան մայրեր, ինչքան քույրեր կուզենային մեկ վարքյան գոնե այն տղաները, որ գնացել են, մեկ վարքյան գրկեն իրենց։ Ես չեմ պատկերացնում ուղղակի ինչ ապրումներ մարդ կարող է ունենալ։ Շնորհակալ ենք անել գալու համար, հետաքրքիր զրույց ապահովեցիք, շնորհակալ ենք ձեզ։ Ես էլ եմ շնորհակալ շատ, աղջիկներ իսկապես հաճելի էր։ Ձեզ լավ եթեր եմ մաղթում, անխափան եթեր, շնորհակալություն։
Այսօրվա մեր արտաքին տեսքն ապահովելու համար շնորհակալություն ենք հայտնում Ագա Քանքանյան Image Studio-ին, հասցե Իսահակյան 14։ Մեր այսօրվա հագուստն ապահովելու համար շնորհակալություն ենք հայտնում Sia Fashion խանութ սրահին, հասցե Կոմիտաս 9 Աբովյան 20։ Այսօր այսքանը, մենք շարունակելու ենք մեր տեսադաշտում պայել հայկական շոու բիզնեսում տեղի ունեցող բոլոր բացահայտ ու թաքուն իրադարձությունները։ Նաև չենք դադարելու բարձրացնել հարցեր, որոնց պատասխանները մինչ այս չեն հնչել։ Եթերում փոփ արտներ կհանդիպեն։